Բարև, հիմա հասանք Ղևդացված 13-րդ գլխուն, որ կգետրոնանա մեղքին ներքին հատկանիշներուն վրա։ Այս գլուխը նաև կբացահայտե, որ ծնունդով մենք կժարանքենք մեղավոր բնությունը։ Ուրեմն, այստեղ դրված օրենքը կվերապերի ծննդաբերության։ Այն օրերուն եւ անգե ետք հեթանոսները կհավատային, որ գիները բիղձ կլան ծննդաբերության ժամանակ։ Բայց Ղևդացված գրքին մեջ ոչ մեկ դեղ չկա այդ գաղափարին որևէ ապացույց։ Առաջին հերթին Մովսեսական օրենքի եւ հասկացողության մեջ վեր բարձրացած են գնությունն ու ազնվական մայրությունը։ Առաջին 4 համարներուն մեջ 40 օր գար, որ մայրը անմաքուր պիտի սեպվեր։ 8-րդ օրը արուզավակը գտլփադեին։ Իսկ մայրը պետք էր 33 օր եւս սպասեր իր արունահոսութենեն մաքրվելու ձեսեն։ Այդ առաջին 7 օրը հիշեցում է, որ ան եկած է Ադամեն, իսկ վերջին 33 օրը կհիշեցնե, որ ան եղած է այն ուխտեն մասը, որ Աստված գնքած էր Աբրահամին հետ։ Աբրահամը նույնպես նախ Ադամի որդին էր, ուխտեն դուրս ծնած, ան ուխտի մեջ մտավ հավատքով։ Այս բոլորին իմաստը այն է, որ միայն ծնած ըլլալը չէ որ մարդուն ճիշտ հարաբերություն կբերե Աստծո հետ, այլ իրականության մեջ ան բաժնված է Աստծմե։ Մենք ծնած ենք մեղավոր ցեղի մեջ, Աստծմե անչափված։ Այս շատ ծանր կհնչե եւ կհագասե այսօրվա մայրության մեր ըմբռնումին։ Ժամանակակից աշխարհը նորածին մանուկը կտեսնե իր մորը ցերկը որպես ամենագեղեցիկ պատկերը։ Բայց Աստված զայն դարբեր գերբով կտեսնե այս գլխուն մեջ։ Երիտասարդ մայրը, որ կկրկե թանկարժեք մանուկը, բայց այդ անմեղության եւ առանց մեղքի ըլլալու պատկերը չէ։ Այդ անմաքրության եւ մեղքի պատկերն է։ Ծննդոց 3:16-ի մեջ Աստված ըսավ գնոջ. Քու հղությանդ ցավերը խիստ պիտի շատցնեմ։ Ցավով զավակ ծնանիս ու երգանդ հնազանդ ըլլաս ու անիգա քու վրատ իշխե։ Կգարձեմ, որ ադոր պատճառը կապված է գարք ու կանոնի եւ ղեկավարության հետ եւ ոչ թե մարդուն քերազանցության հետ գնոջ վրա, քանի որ այդ ճիշտ չէ։ Գեդը այն է, որ նախ Ադամը ստեղծված է, իսկ ետքը Եվան։ Մյուս պատճառը այն է, որ գինը նախ մեղանչեց։ Մարդը Ադամը գիտակցաբար հետևեցավ անոր, մինչդեռ գինը անգիտակցաբար մեղք կգործեց։ Այս կերպով նայելը մեզի կօգնե տեսնելու, որ մայրը պիտի համարվի անմաքուր ըստ Ղևդացված ձեսին, քանի որ ան աշխարհ բերած է մեղավորը։ Ծննդաբերությունը, որ թեև Աստծմե օրհնություն կնկատվի, կբարունագեր մարմնային հեղուկներ։ Ադոնք կհամարվեին անմաքուր եւ հավանաբար վարագիչ, ուստի մայրը պետք էր հերու մնար ուրիշները, որբեսի անոնքալ անմաքուր չլան անոր թփչելու ժամանակ։ 8-րդ համարին մեջ նոր մայրը պետք է զոհ մատուցաներ, ծննդաբերութենեն հարաճած այս անմաքուր հեղուկեն մաքրվելու համար։ Հիմա գիշեք, երբ դեր Հիսուս ծնավ, անոր մայրը նույնպես զոհ մատուցանեց, քանի որ ան անմաքուր կհամարվեր։ Եվ այսպես ան ընձապերավ, բայց ոչ Հիսուսի համար։ Եվ որքան որ գրնանք ըսել Աստծո խոսքեն, Հիսուս ոչ մեկ զոհ չի մատուցանեց, երբ ան այստեղ էր այս երկրին վրա։ Ինչու՞։ Որովհետև ան աշխարհի մեղքին զոհն էր։ Ան Աստծո քարն է։ Մենք բոլորս այս աշխարհին մեջ ծնած մեղավորներ ենք, եւ բոլորս Աստծո փրկարար շնորհքին գարիք ունենք։ Մենք պետք ունենք Քրիստոսի տապած արյունին, որբեսի վճարե մեր մեղքին բադիժա։ Ինչ հայտնեց քեզ Աստված այսօր մեղավոր բնության եւ ադորթեմ բուժումին մասին։